Իրականում ես ինչպես արդեն նշեցի, ներկայումս ամբողջ հատուցման գործընթացը բաժանել եմ 3 փուլերի։ Շատ կոնսեպտուալ ինչպես եմ ուղղել հարցը։ Առաջին, այսինքն process-ը բաժանել եմ պատահարի գրանցման վերաբերյալ, տվյալների հավաքագրում, փորձակնությունների իրականացումը եւ հատուցման տրամադրում կամերը։ Այս 3-ը իրականացում են տարբեր մարմինների կողմից։ Ձեր նշած ռիսկերը շատ մեծ են, եթե 3-ը իրականացումը մեկ մարմինի կողմից։ Կապ չունի դա ապահովագրական շուկայում իրականացի թե ոչ իրականացումը իրականացի։ Ներկայումս չկա այդպիսի մի ձև, եթե իհարկե վարորդները չեն ուզում իրականացնել վարչական վարորդ, ընդ որում ներկայումս ոստիկանությունը դիմել է վարչական վարորդի վերացման օրենսդրական նախաձեռնությամբ եւ խնդիրը գտնվում է ազգային ժողովի քննարկումների շրջանակներում, այսինքն ստեղծուած ներկայումս վարչական վարորդի տրամաբանությունը վերացել է բոլոր այն դեպքերում, երբ որ միայն ունկային ֆինանսական ինտերեսներ մտալի է դառնում։ Ազգական վնասներով հասկանալի է, որ պետք է վարորդների իրականացնել։ Այսինքն ճարաբարային ոստիկանը կատարում է տեխնիկական տվյալների հավաքագրում, ստուգում է չափեր, տեղակայվածություն, փողոց, խմատուն, ալկոհոլի ազդեցության տարբերակ և մեղավորություն չի որոշում։ Ինքը հավաքագրում է տվյալները, մուտքագրում է այդ տվյալները ապամիացական տեղեկատվական համակարգ։ Այդ տեղեկատվական համակարգից մենք հարցը փորձակնության ենք նշանակում այլ փորձագետների, որոնք որևէ ձևով կապված չեն որևէ ապահովագրական ընկերության կամ ուսումնասիրության հետ։ Եվ շատ դեպքերում որևէ փորձագետ չգիտի, թե ինչ ելակետային տվյալներ կամ որևէ ոստիկան չգիտի, թե սա որ փորձագետ է իրականացնում։ Եվ այդ պրոցեսը ամբողջությամբ կառավարելի չի որևէ անձի կողմից։ Հետևաբար այդ բոլորը նշված ռիսկերը մաքսիմալ նվազեցված։ Ես չեմ հիշում վերջին մեկ տարվան ընթացքում որևէ այդպիսի դեպք։ Ընդհանրապես կհորդոր էի, եթե մարմնական վնասվածքներ չկան, ուղղակի չդիմել վարչական վարորդի ինստիտուտին, որովհետև վարչական վարորդի ինստիտուտի անհրաժեշտությունը հիմա ուղղակի։ Բայց նախկին տարիներին ունեցել եք այդպիսի վեճեր, որ պետության ծառայողական ավտոմեքենան է եղել վթարում մասնակցած ծառայողական մեքենան է վթարի վայելում, ծառայողական մեքենան մեղավոր է կամ անմեղ է, երկու դեպքերին ունեցել են, բայց կոնկրետ բողոքներ ես չեմ հիշում, որպեսզի բողոքներ կոնկրետ բյուրոն ներկայացված, որ ասեն պետական համակարգի վճարները օգտագործել են մեղավորության որոշման հարցում։ Եթե կարող ասեմ, ապա հիմա մեղավորության որոշման հարցում, որը մեկ մարմին չունի ամբողջական հավատացում, եւ դա էապես ստուգում է ինքնին, իսկ երկրորդ մասին դա ինքնին է ասացել։